Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Իհարկե ես քաղաքական ոչ որպես քաղաքական կուսակցության ներկայացուցիչ շատ ավելի ազատ եմ, որտեղ ձայների կամ ընտրողների ձայների աչակության ակնկալիքը չունեմ։ Եվ Պարոն Ալիսանյանը իհարկե ինձ կանխեց, որովհետև իմ հիմնական ուղերձներից մեկը պետք է լիներ կոռուպցիայի դեմ անզիջում պայքարը։ Անզիջում, զրո հանդուրժողություն կոռուպցիայի դեմ։ Ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ այդ մթնոլորտը, որը գոյություն էր 2018 թվականից հետո առնվազն 1 տարվա ընթացքում, այդ մթնոլորտը չի պահպանվել։ Դա մենք Հայաստանը շատ փոքր է, մենք դեղերում եւ տարբեր հարաբերություններում առնչվում ենք գետնի վրա, հա, հողի վրա, եւ նույնիսկ կարծեմ ցավոք սրտի այդ զրո հանդուրժողության մթնոլորտը պետք է վերականգնվի, որպեսզի քաղաքացիներ ունենան վստահություն պետական մարմինների հետևողական ջանքերի առումով, որ որևէ կոռուպցիոն դրսևորում տեղ չի կարող ունենալ։ Բայց եվրոինտեգրման հետ կապված մի քանի նկատառումներ։ Իհարկե կարող ենք ասել, որ Եվրոպական միության հետ համագործակցությունը, ինտեգրումը, անդամակցումը դա միակ երաշխիքներից մեկն է Հայաստանի Հանրապետության անկախության, որովհետև գոյություն ունեցող համակարգերը 30 տարվա առնվազն մեր փորձի ցույց տվեց, որ այդ անվտանգային, տնտեսական, այն մշակութային այն համակարգերում, որում մենք գտնում ենք, դա չապահովեց մեր անկախությունը բովանդակային։ Բայց մի քանի հարց չեմ պատկերացնում իրական բովանդակային եվրոինտեգրում, եթե Հայաստանում տեղի չունա դեսովետիզացիա և դեկոմունիզացիա։ Մենք միջև հիմա որևէ գնահատական չենք տվել, չունենք մտքում, խոսույթում, մշակույթում, քաղաքական 1920 թվականից մինչև 1992 թվականը, հա, այդ ժամանակահատվածի վերաբերյալ։ Մեծ Բալթյան պետությունները Վրաստանը իրենք համարում են օկուպացված, բռնակցված։ Մեր մոտ 1920 թվականի նոյեմբերի 29-ը, դեկտեմբերի 2-ի այդ խոսույթում, այդ պայմանագիրը, որը կնքվեց իշխանությունը հանձնելու, դեռևս ընդունվում է որպես ինչ-որ մի հատ պատմական փաստ ա եղել։ Եվ պետության զավթմանը օկուպացիային, երբ որ քաղաքական գնահատական չի տրվել, նաև չի տրվել ցավոք սրտի 1991 թվականին անկախության, պարոն Աշակյանը այստեղ երևի կարծեմ այն ժամանակ այդպիսի մի քննարկում ա եղել Գերագույն խորհրդում, ընդհանուր միջև լուստրացիայի վերաբերյալ, որը այդպես էլ չիրացվեց։ Չարվեց նաև 2018 թվականին, երբ որ մենք պահանջում ենք պետության զավթմանը տրվի քաղաքական գնահատական, որովհետև դա շատ արժեքային հենքն է, առանց որի ռուսական կայսությունից դու չես կարող բովանդակային անկախանալ։ Այսինքն մի բան է ուզում ես գնաս Եվրոպական միության կամ քաղաքակրթության հետ, մի բան, երբ որ դու իմացական և պատմության գոնե ընկալման առումով մնում ես դեռևս հետ խորհրդային այդ գնահատականները շատ կարևոր են, որոշիչ են։ Հագուստով եվրոպական բայց բովանդակությամբ մնալ ավտորիտար, դա տիպիկ Թուրքիան է, որը իր պատմության մեջ ցույց տվեց, թե ի վերջո դա ինչի հագեցնում։ Նույն Ռուսաստանը, որը չտվեց գնահատական, և ինչ լավ, պուտինիզմը հնարավոր էր հենց այդ քաղաքական գնահատական չտալու հետևանքով։ Անունը կագեբեի փոխեցին ՖՍՊ, բայց բովանդակություն չկա։ Մյուսը, մենք հիմա հենց այս բանի խոսում ենք, բայց Հայաստանի տարածքում, հենց հիմա եկի ճաղաժես ինֆորմացիա ստացա, Ռուսաստանի դաշնությունից փախած, քաղաքական հետամտումներից փախած քաղաքացիների նկատմամբ ՖՍՊ-ի ներկայացնել գործողություններ են կատարում, հետևում են։ Սա մեր տարածքում է։ Մարդիկ վախեցած են։ Մարդիկ, որոնք ապաստան են գտել համար Հայաստանի Հանրապետությունը,
Եվ ընդունել են իհարկե որոշված հարցեր։ Բայց նա ասելով շահունակում է օպերացիոն հետապնդական գործողություններ։ Ես իրեն մերոք են անում մեր իրավապահները, թե իրան կարող են այդպես ազատ իրան ասես գործ են մեր տարածքում։ Այսինքն ես հարցեր եմ բարձրացնում, որոնք պատասխաններ ունեն։ Սեթակովի հարցը ճիշտ է, բարձրացեցին։ Ձեր կողմից ուշացող հետևանքը։ Միանշանակ համաձայնում, ցանկացած ռուսական ներկայություն դա ՖՍԲ-ի ակենտուրայի գործողության հիմքն է, որոնք շարունացել հայ-ադրբեջանական սահմանի երկնքում հենակետերի տեսքով։ Սա շատ մեծ անվտանգային խնդիրներ է մեր երկրին ներսում։ Եթե սա այս հարցերը մենք չենք լուծում, ապա ես ձեզ վստահեցնում եմ և համաձայն եմ այդ պահանջի, որ ռուսական բազան պետք է վերացվի, մենք մեկ օրվա ընթացքում կարելի է ամեն ինչը ուղղակի ջրվի։ Այս ամբողջ խոսացածը, այսինքն ես ակնկալում եմ, որ հետևական քայլեր պետք է կատարել, նվազեցնելու վերազատու այն ռիսկերը, որոնք հենց մեր ներսում են գտնվում, թե իմ ասականապնամ և թե ուրեմն նյութական արդյունք անձին սայդ ռազմական և բանի ներկայացումներ և կողմ եմ ես հայտարարության ուրեմն տեքստին, իհարկե, բայց միաժամանակ ես ասում եմ այդ առաջնային խնդիրները պետք է լուծենք, որպեսզի ապրելի հիմքի կանգնման այլ հանդիպումները իրենք բովանդակային առմամբ շահունակություն ունենան նյութականանան հողի վրա, առանց այդ նախապայմանը չի կարող լինել։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։